Դե պետք է հասնենք իրականությանը, որովհետև որպեսզի այս խոչընդոտը վերացնենք այս գյուղի։ Այս վիրուս է։ Վիրուս է մտած այս գյուղի մեջ։ Ախտոյան ընտանիքին է։ Այո, այո։ Որ իմանանք, այս հեռուստադիտողները ով է խոսում։ Դուք 44-օրյա Չէ, 22 թվի։ Հա, Մի օրվա։ Հա, հիմա տեսեք, նաև 44-օրյա պատերազմում անհետ կորած համարվողի հարազատներից Արսեն Ղուկասյանին են ձերբակալել։ Այս իրավապահ համակարգը, որը ընդունակ է նման մարդու ձերբակալել, իրենից հնարավոր է սպասել արդար քննություն։ Ոչ։ Ոչ։ Չեք կիսում այն վարկածը։ Այս իշխանությունից լավ բան մի սպասեք։ Վատը միայն։ Իսկ պարոն Գրիգորյանին դուք անձամբ ճանաչել եք։ Այո։ Ինչ կպատմեք իր մասին։ Շատ լավ։ Մարդ տեսակ, որ կարամ ասեմ, ես ճանաչել եմ մենակ իրան, որպես մարդ։ Եթե ուզում եք ճանաչեք մարդ, իրան պիտի ճանաչեք։ Շփվեք։ Իսկ Ախտոյանների ընտանիքի հետ ինչ որ առնչություն։ Ոչ, ոչ։ Առաջնություն ոչ մի տեսակ, բարև բալուս։ Այդքան բան։ Ոչ մի, ասենք, այդպես խնդիր չեմ ունեցել ես իրանց հետ։ Լարվածությունը գյուղում շարունակվում է։ Բա ինչ կանի, քույր ջան։ Հələ բա որ հետ վերադարձան, ավելի վատին սպասեք։ Իսկ ինչքանով որ ճանաչել եք Ախտոյաններին, նրանք ընդհանրապես խնդրահարույց ընտանիք են եղել իրենց Ինչ խնդրահարույց ընտանիք են իրենց բնույթով։ Այսինքն Դե ես տես չեմ շփվել իրանց հետ։ Չեմ կարող ասեմ ինչ ձևի ընտանիք են։ Ինքը որ գյուղապետ ա եղել, այս երեխիս դեպքով եմ ես ճանաչել իրանց։ Մոտիկ։ Գրիգորյանների ու Ախտոյանների լարվածությունը վաղուց է եղել։ Ես կասեի, սա այս իշխանավորների հետևն է, ինչ կա։ Այս լարվածությունը սա իրանք է ստեղծում։ Այսինքն մինչև դա ինչ որ Որովհետև խնդիր չի։ Գրիգորյանը այնպես անձնավորություն էր, որ մենակ լավն էր կարող անել, վատ բան չէր անում։ Իսկ իրանք ուզում էին միշտ իրանց կողմը թեքեի Գրիգորյանը, ինքը այդ տղեն չէր, որ թեքվեր այդ իրանց կողմը։ Նույն ձեր ասած իշխանությունները իրար հերթ չտալով սկսեցին ասել, որ Այո, վենդետա էր, այո, այ ասացին ինչ վենդետայի վենդետա, ինչ վարկած է վենդետա, և ինչ ասացին, որ վենդետա։ բացահայտված Այդ է դրանով։ 20 տարեկանս քիչ չէ ճանաչել Վալոդյային։ Մեր Գրիգորյանը չի էլ ճանաչել, մոտիկից էլ չի կանգնել դեպը։ Գրիգորյանին։ Պատվեր էր։ Բա ինչ էր, բա ինչ էր։ 20-ամյա նշեցիք, որ չէր էլ ճանաչում, իսկ դուք իրեն ճանաչել եք։ Այդ երեխուն, ասեք, անցել դառել ա տեց, թե չէ, որպես Այսինքն ինչ եք կարծում, նա ընդունակ էր նման քայլի։ Դե որ ուղեղը լվացել են, ինչ ասեմ, սկի ծառայեցել չէր էլի։ Вообще դրանց թվի մեջ ծառայեցուր ա։ Բաբայի փեշի տակ մեծացան, իմիս էս վենդետաներ են անում, հա։ Բացառվում է, այդ վենդետա չէր։ Դուք ինչ խոսք ունեք իշխանություններին։ Ամենավատ խոսքը իշխանություններին այսօրվա, հենց Նիկոլին։ Թող հեռանա։ Թող այս երկիրը չպղծել։ Ասում է, եթե ժողովուրդը դուրս գա փողոց ու պահանջի իմ հեռանալը, կհեռանամ։ Թե կձերբակալվի այդ ժողովուրդը, կամ կջարդվի։ Էդ ա, այս մերետների, սաղին, պոսպահող տղերքի կոպեկներ ա տալի, մերետների միլիոններ ա տալի։ Էդ ա իա ճիշտը։ Ժողովուրդը ասպա տուգանքի մատերիալ չի, սաղի տուգանը բա։ Էս իաց թիմ չի, որ ղեկավար էս երկիրը։ Էսի թուրքասպան ա տանում մեզի։ Այսինքն նաև դեպքը կապում եք Փաշինյանի ոչ պատշաճ ղեկավարման հետ։ Այո, այո։ Անմիջապես ինքը կապ ունի։ Իա էս խմբի հետ։ Շնորհակալ ենք։ Ինչի դա աջել, ընդհանրապես։ Հիմա ասում է Ալիևի հետ ընկերացել են, ընկերներ են, խաղաղության օրակարգ է կառուցում։ Չի ընկերանալ, այ քուր ջան։ Թուրք ո՞վ ա, որ մենք ընկերանանք թուրքի հետ։ Թուրք ո՞վ ա, որ գա ստե ապրի։ Իմ դռան դեմը գա թուրք մնա, ես կարամ ապրեմ։ Ալեն Սիմոնյանը չբացառեց, ասում է մոտ ապագայում հնարավոր է Երևանի խանութներում Բաքվից բերած ապրանքներ։ Պայ մի քեթա թուրքերի ապրի։ Ստեից թողեթա, թողեթա Թուրքիա ապրեն։ Ադրբեջան թողեթան ապրեն, լավ է զգում իրանք։